Լավ, իսկ հիմա շարունակենք։ Բոլորս էլ տեսել ենք ԱԼՄ-ի պոեզիայի ժամը։ Ինչ հիմա։ Ոնց հասկացա, հիշողություններ կա կապված նույնիսկ։ Հիշում ես աղջի, հա, այնտեղ զներ եկավ նոր։ Հիմա VTV-ի եթերում կադրեր, որոնք դուրս են մնացել եթերից։ Ախպերս ճապով բրծի շերում մերնեմ ճանիտ։ Ախպերս դու կնդեմի 10 րոպե մլուր արեք գալեմ եմ ախպերս։ Սերոպիկ հորիսերև գիտես ախպերս եմ դուբինգ եկը կոմ աշնեն ագեր։ Արե մերնեմ կյանքին գալեմ եմ ասնեմ։ Զաժգալ կթե թողել է բրատ պետքը։ I'm going to go to the hospital. Ու խոզուկը, խրյա, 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 պայտ քորի։ Երազումս մի մակի, հիկավ մոտս, որ կատ։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել է, չեմ հասել երբեք քովորոնացը, քովորոնացը եղել է, իսկ ես հողել է, հողոտ խովացի։ Դու գալիս ես, կամաց, կամաց, ես գնում եմ դանդաղ, դանդաղ, ուր է ճանում ճամպեն բարակ, միշտ հասարակ, բաց հասարակ, ապե դե հարոր ժամս տվեք, պլիս, հարոր ժամս տվեք։ Ուզում ես խոսեմ, կեզ համար անվերջ։ Փոթորիկն ու մրիկները մեզ պատում են անընդհատ։ Եվ մեր սիրո գարունները չեն կրկողում շատ արագ։ Քո աչերի մեջ նայելիս, ես տեսնում եմ այլուս է։ Ուզում ես խոսեմ, կեզ համար անվերջ, կխոսեմ անվերջ, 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 միայն դու լսիր, լսիր իմ սրտի խոսքը, ովաչ, չես հավատում դու իմ սիրում, հարցրու անտարին, ծարին, ջրին, նրանք ասեմ, որ ես սիրում եմ կեզ, անվերջ, անվերջ, անվերջ. Рад она сказал ему выгнать. Зачем так отчаиваться? Динамины и выдача тоже быть стойким. Мечтать и пользоваться благоприятными обстоятельствами. Цик. Մարինե ջան, մի հատ հիմա դու արտասանի։ Ես կարծեցի լուսնի շողս, որի չեք ես վերևից, որ ինձ տալիս կեզ հետ վերև, ու ես էլ կամ ներքևից։ Ապրես սիրունս, հիմա եմ մի հատ դու էլ է Արսեն ջան, արտասանի ու գնանք։ Համպիտակից, համպիտակից, կգա արդ, կգա լույս, կգա շողը, կգա ցիտի, ու նորից կնի կարում։ Շատ լավ է։ Պասպորտես հավերսել եմ արդյունը։ Ախր ես ինչպես վեր կենամ կնա։
Ախր ես ինչպես ուրիշտեղ մնամ, ախր ուրիշտեղ հայրեններ չկան։ Երկյանդը ժանսան եմ ես։ Ախր… Кто же этот горец? Сверкнула глазами княгиня. Авнан из Сосуна. Авнан? Откуда ты знаешь Авнан? Меня впервые услышали. Как ты не знаешь? Эй, парамнер. Аканджарек. Սապարական աշուղին, սիրուն տիկնայք, ջահերը երեխեք էլ չեն դիմանում հեսակը գամի իրոցը։ Ես սիրում եմ կեզ չկնա, ես սիրում եմ կեզ հրաշ, ես սիրում եմ կոչել, կոչել կապտա։ Ամեն ականի։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, այսօր այսքանը մենք հանդիպենք հաջորդ ուրբաթ վիտամինի և շանթի եթերում, և մեկ շատ կարևոր բան, միշտ հիշեք, վիտամին ակումբի տղաները Ադնա Կլասնիկում չկան, շնորհակալություն։